Кристаллайн, Хамовджур, Патмаканах Пюриц. Շատ հակիրճ անդրադառնամ նաև կոմունիկացիաների ապաշրջափակմանը, սահմանազատ նաև սահմանային անվտանգության գործընթացներին։ Արտաքին քաղաքական աշխատանքի կարևոր ուղղություններից մեկը եղել է տարածաշրջանում տրանսպորտային կոմունիկացիաների և տնտեսական կապերի ապաշրջափակումը։ Գիտեք, որ ունենք երրակողմ աշխատանքային խումբ, և Հայաստանն այս խմբում ներկայացված է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի կողմից։ 2021 թվականի հունվարի 11-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի Հանրապետության նախագահի կողմից տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային բոլոր կապերն ապաշրջափակելու հարցով զբաղվող հիշատակածս երրակողմ աշխատանքային խմբի ստեղծման մասին հայտարարություն է եղել։ Խումբը 2021 թվականի ընթացքում ունեցել է 8 հանդիպում, ստեղծվել 8 պաշտոնական հանդիպում, ստեղծվել են ենթակառուցվածքների, ինչպես նաև սահմանային, մաքսային և հզգողության այլ գործառույթների կազմակերպման հարցերով փորձագիտական ենթախմբեր, որպես արդյունք 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների և դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Հայաստանի Եվրոպական խորհրդի և Ադրբեջանի ղեկավարների միջև կայացած հանդիպումների երկաթուղային հաղորդակցությունը վերագործարկելու վերաբերյալ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Գիտեք, արդեն այս ուղղությունը, ինչպես և մյուսները, իրենց զարգացում գտան արդեն 2022 թվականին, և այս տարի արդեն եղավ առաջին հանդիպումը այդ հանձնաժողովի արդեն սահմանազատման մասին, այսինքն աշխատանքները այս ուղղությամբ շարունակվում են, և կա արդեն նաև պայմանավորվածություններ 2022 թվականի, թեև անշուշտ ծրադրսևորումները պարբերաբար տեսնում ենք նաև 2021 թվականին, կա ընդհանուր ընկալում այն մասին, որ բոլոր ապաշրջափակվող ենթակառուցվածքները, ճանապարհները, երկաթուղիները, բոլոր տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության և օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են, այսինքն գիտեք, բոլորը հայտնի են այդ շահարկումները, և ահա տեսնում ենք, որ հաճախ դրանք անհիմն են։ Սահմանազատման և սահմանային անվտանգության մասով 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչի քաղաքում Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի Հանրապետության նախագահի միջև ստորագրվեց հայտարարություն, որում ասվում է, որ կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ և գործը տանել դեպի սահմանազատման և սահմանագծման երկողմ հանձնաժողովի ձևավորում։ Այս տարի արդեն կրկին կարողացանք այս ուղղությամբ առաջընթաց գրանցել, ինչի արդյունքում հանձնաժողովները ստեղծվեցին և տեղ ունեցավ մեկ հանդիպում, կրկին այն հայկական կողմից գլխավորում է Մհեր Գրիգորյանը։ 2021 թվականին